ընկերները դատարանը ձեր որդու սպանության գործով որոշում կայացրեց, պաստորեն որոշվեց 8 տարի ազատազրկում այն անձին, ով դիտավորությամբ սպանել էր ձեր որդուն, դուք ինչ եք կարծում արդար դատաքննության տեսանկյունից, սա ինչ որոշում էր? Արդար դատաքննության մասին ոնց կարող խոսք լինի, եթե դեպքի օրը, դեպքի պահին եղել են բկաներ, երեխաներ, հետո աշխատել է մի քննիչական մեծ կազմ, 7-8 հոգի քննիչներ, ծայրահեղ զարգացած շատ խելացի մարդիկ, քննիչականի պետի մասին խոսք չկա. Հենց առաջորդվանից հոդվածադրվել 104-ի, 2-րդի, 10-րդ կետը, խուլիգանական դրդումներով, անփոփոխ մնացել այդ հոդվածը 4 տարի։ Եկավ հուլիսի 3-ին մեր հարգարժան դատավորը ինքը եզինակլաս դիտենց, ինքը որոշեց, որ 104-ի 2-րդ չի, այլ 104-ի առաջի է, այսինքն ոչ թե 12-ից 20 տարի ազատազրկում է հասնում մեղադրյալ լինել, 8-ից 15 տարի։ Ճիշտ ասած, ես համաձայն չէ, բայց ինչ-որ մի տեղ մտածեցի, ասեմ, մի գուցե հաշվի են արել տարիքը կամ ինչ-որ, ստուգեի, 15-ից ավել ոչ մեկը չեն էլ տալիս, տենց մտածեցի ես ինքսի մեջ, այդքան էլ շատ չբորբոքվեցի, որ ճիշտ ասեմ, այդ հոդվածը փոխեց ինքը, ու դատավոր հայտարարեց, որ հաջորդ օրը առավոտը 10-ին կհրապարակի վճիռը։ Այդ էլ այն դեպքը, որ ես չէի կարա գնամ Կիրովական հետ կամ Գորիս, ես չէի կարա ժամի 10-ինը տեղ լինեմ։ Հաջորդ օր առավոտը 10-ին, դե ես չգնացի, պատկերացրեցի, որ դատախազի ասի, դատախազը պահանջեց այդ օրը 14 տարի ազատազրկում։ Ես մտածեցի, դե կարա մի տարի իջացնի, որ դեպքը 21 տարեկանից ցածր է եղել հանցագործություն կատարելու պահին, մեկը տարիքը, որ փոքր, բան ինչ-որ խղճան է, իրանք էլ են մարդ, բայց մինիմում 13.5, 14, ես 13 հաստատ ակնկալի կար, որ իր հանցագործությունը ճիշտ է, 13-ը չի, դաժե 20-ը էլ չի, որովհետև հանցագործությունից հետո այնպիսի գործողություններ է կատարել բարբարություն, որ նա ցմա է մինիմում, եթե պետք է ես դա կարամ ասեմ էլ ինչ արել, բոլորը գիտեն ինչ արել, հանցագործությունից հետո, մահ պատճառելուց հետո, մահից հետո, այնպես բաներ այլ, որ այդ 20-ն էլ է քիչ, բայց ամեն դեպքում ես մի ուրիշ ձևով մոտեցա հարցին, պատկերացրի 13-15 քես կլինի, ու ես հաջորդ օրը շատ հանգիստ, ոնց որ տանը մնացի, չնայած կարայի առավոտը 5-ի մեր կենամ էլի հետ գնամ, դե վստահեցի արտարադատությանը, վստահեցի մեր երկրին, որ ուսուցիչ գոնե զինվորը սահմանում կանգնած թուրքի դեմը, իրանց էր պաշտպանում, հենց նույն դատավորին էր պաշտպանում, հենց դատախազինի ինձ ձեզ բոլորին, հետ երեխեն կանգնած էր թուրքի դեմ, գոնե կազարմում չէր, օտպուսկետա չէր, ճաշարանը չէր հացուտելու, ասես երեխեք են կռվել, հենց թուրքի դեմը դա արդեն ես դավադիր քայլել եմ նկատում, թուրքի դեմը երեխեն կանգնած, դու այդ երեխին պոստից հեռու ես տանում, քիչ չի կյանքցել ես հեռացնում։ Ես չէի կարա պատկերացնել, մեկ էլ հաջորդ օրը դատավորի օգնականն էր, դատախազ արդեն մոռացել եմ, իրանց հետ խոսացել եմ, որ որոշել է նվազագույն, նվազագույն չեմ շմուտ հերիններ, նվազագույն, այսինքն 15-ից իջել է 9-8 հատապստի 9-ը, 9-ը կամ 8-ը նվազագույն ես պայն, կոնքրետ չեմ շմ 104-ը մեկը որն էր, ու դատախազը շատ ոգևորված, շատ ես կացվել, շատ ճղանացած, իրան դա դուր չէր եկել, դատախազ Խաչատրյան Սերգեյ ասա, որ ես անմիջապես որ օրը, 3 օրվա մեջ, ասա երևի մոտս կլինի բանը, այդ վճիռը, արդեն գրավոր, որ օրը վճիռը մոտս կլինի, ես անմիջապես գնում եմ վերաքննիչ, գնում եմ բան, վճռաբեկ եւ այլ եւ այլ, իրան դուր չէր եկել այդ նվազագույնը, այդպիսի, եթե կարելի ասել անձնավորություն կուլտուրայի մեջ, ասեմ անձնավորությանը, դատախազն էլ դուրս չէր եկել, բնականաբար ինձ էլ ոչ թե դուրս չեկավ, դա նույն բանն էր, ոնց որ պետությունը բառից բուն իմաստով ինձ դրդի սպանության, բառից բուն և ուղիղ իմաստով պետությունը ծնողին, որ երեխա կործած ծնողին, բոլորը հասկանում են, ամեն վարկյան կարա այդ մարդը ֆիզիկան տատանվի, բառից բուն իմաստով Հայաստանի Հանրապետության հաստատությունը այդ տվյալ դատավորի գլխավորությամբ, ոնց որ ինձ դրդի սպանության, բառից բուն իմաստով, ես շատ բորբոքվեցի, հետո ինձ հանգստացրեցի, որ մեր մոտ էլ վճիռն էլի, մենք էլ արդեն փաստաբանը պատրաստում ենք վերաքննիչ, վճռաբեկ, եթե էլի ինչ-որ մի բան նիտո, որ չգոհացրեց արդյունքը եվրո, դա ամեն տեղ չեմ քննարկել, բնականաբար ոչ մի բան, ոչ մի բան, դաժե եթե պետք է ամեն ինչ սենց ասա, թե ուզում, եվ ֆինանսային, եվ ֆիզիկապես, եվ հոգեպես, ոչ մի բան ես չեմ քննարկել։ Ձեր որդու պարգևներն եմ այստեղ տեսնում։ Այստեղ, հա, 24 օրվա ծառայողներ մի քանի հոգու են տվել, հենց կամ անձիր պարգան զորամասի իրամանատարն է տվել, 24 օր է ծառայում,
Հետո մի քանի օր հետո սա երստաց երեխեն, ասաց ճիշտ է, բոլորին ու շատերին տալիս են, բայց ես քննություն եմ տվել ինձ մի առանձնակի ոգևորությամբ ուրախությամբ են տվել, բայց չէ, որ շատերին են տալիս։ Դրանից հետո գնաց պոստ, ինքը ծունգը ջուր էր հավաքում, զորամաս իրամանատարը չէր թույլ տվել, որ գնա, ինքը ասել էր, չէ, ես գնում եմ իմ կամքով, գնում եմ պոստ, որովհետև տղերքը այնտեղ կանգնում են, մերոնք հանգիստ գնում են։ Ես էլ կանգնեմ, որ տղեկի ծնողները հանգիստ կնեն։ Ինքը իր կամքով գնացել է պոստ, ես ոչ մեկի չեմ մեղադրում, ոչ բժիշկի, ոչ հրամանատարի, իր կամքով է գնացել, լավ արել։ Պոստը ինչ ցուցաբերել է, ինչպիսի ծառայություն, մարտական ծառայություն սա ստացել է ապրիլի 3-ին, ողջ կենտանության օրը, ապրիլի 3-ին դեպքից առաջ, այսա ապրիլի 3-ին է ստացել, գրած է։ Ես էլ հետ մահու, ես էլ էլի Օնիկ Գասպարյաններ, Խաչատուրովներ։ Պարոն Արամյան, ի՞նչն է պատճառը, որ այնուամենայնիվ շարունակվում են այդ բարքերը զինված ուժերում, այդպիսի մարդիկ հայտնվում են զինված ուժերում, մի կողմից էս խնդիրը, եւ մյուս կողմից էլ արդեն երբ որ միայն ձեր երեխան չի շատերն են, որ այսպիսի խնդրի առաջ են եւ ծնողները կրկին արդարադատություն չեն գտնում, եւ երկրորդ խնդիրը սա է, այս երկու համակարգային խնդիրների պատճառները դուք որտեղ եք տեսնում։ Առաջ երկրորդ հանցագործությունը ծնվում առաջին անպատճելիությունից, դա քննարկումից դուրս է։ Որ երեկելա երեխա մահացել, որը մեկը մահանամա, օրը ես էլ միջև ուր են գնալու, եթե իմ երեխան էլի մենակ, առաջին ու վերջին, ես ստեղ էլ չէի գալ, ոչ մի հարցի չէի դիմի, կասի դե երեխեք են կռվել են, դե ես էլ եմ ջայլ վախտս կռվել, մի գուցե էլի, բայց օրը մի հատ, ոչ ոք չի դատվում, ոչ մի դատավճիր 10-ին, 20 տարի, 18 տարի ծմա չկա, ընդհանրապես քրքրենք, բանը դատալեքսը քրքրենք, մի հատ դատավճիր չկա մի հատ։ Սպանում են 2 ամիս հետո, 3 տարի հետո մեկը փողը վրա գրում, բողոք չունեմ, մեկն ասում է, մի երեխա ունեմ, սրա գլուխ երկու տեն, գրում է, բողոք չունեմ, մեկին ճնշում են, մեկին զանգում են, մեկին վախաստում են, ասում են, ախպեր ինչու՞ս մեզ արա թիկունք ունի, մեկապը լստալու է, սենց բաներ արա։